Հաջորդ հարցը Էմմա Միքայելյան։ Պարոն վարչապետ, քանի որ օրերս հրապարակվեց էթիկայի կանոնագիրքը քաղաքացիական պայմանագրի, մի հարց եմ ձեզ ուզում տալ։ Արդյոք այդ կանոնագրքի հրապարակումից հետո հաջորդ խորհրդարանական շրջանում 2026 թվականի ձեր կողքին կհայտնվեն օրինակ քաղաքացու վրա թքած Ալեն Սիմոնյանը, ազգային ժողովում իրար վրա շիշ շպրտած ու հայհոյած պատգամավորները, ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը, ով անցնում է քրեական գործով, որովհետև վերջինս պայմանագրեր է կնքել իր հետ փոխկապակցված առանձնատան հետ, Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, ում օրոք անիֆի միլիոնները, միլիարդները հօդս են ցնդել, Գյումրիում գինովցած մանդատաթող եղած նախկին պատգամավորը, ով ևս առաջադրվել է, Արփի Դավոյանը, ով օրինակ նախկին դեպքերով անցնում է քրեական գործով, ԱԺ-ում լեզու և ականջ կտրող Արթուր Հովհաննիսյանը, Ժաննա Անդրեասյանը, ում օրոք համալսարաններում կոռուպցիոն սխեմաներ են տիրում, նրանք գալու են ձեր հետ հաջորդ խորհրդարան։ Հիմա, գիտեք, ասենք, ենթադրենք, տպավորություն է, որ դուք դատավոր եք և դատավճիռներ եք կարդում, հիմա ասում եք, անցնում են քրեական գործով։ Ով ինչ քրեական գործով անցնում։ Արփի Դավոյանը ինչ քրեական գործով անցնում, որ մի հատ էլ Ինչ պաշտոնական։ Նախորդ անգամ իմիջիայլոց դուք չէիք, որ պետքա գրավոր հարցում ուղարկեիք։ Ազգային ժողովում դուք ինձ հարց տվեցիք, ասցի գրավոր հարցում ունեք սննդի անվտանգության տեսչությանը, դուք ասցիք այո ունենք, որից հետո մենք մի րոպե սպասեք, մի րոպե սպասեք, մի րոպե սպասեք, մի րոպե սպասեք, ձեր հարցին պատասխանեմ։ Ես ձեզ հարցրի, ունեք արդյոք գրավոր հարցում, դա տեսախցիկների առաջ է, չէ՞ եղել, հրապարակվել, ասցիք այո, ասցի շատ լավ, մենք կգնանք գրավոր հարցումը կվերցնենք և ձեզ կպատասխանենք։ Մենք եկանք և պարզվեց, որ գրավոր հարցում դուք չունեք։ Ես որովհետև այդ տեսեք, դուք կիլոմետրերի ճշգրտության հարց ունեք ձեր հարցերում։ Երբ որ ձեր հարցերը կլինեն այնքան ճշգրիտ, ինչպիսի ճշգրտություն դուք ակնկալում եք ուրիշներին, այդ ձեր հարցերին այդ ճշգրտությամբ կպատասխանեմ։ Ես ուզում եմ ասել, ձեր հարցը ինքնին, ինչպես նախորդ հարցը, այս հարցը ավելի ճշգրտությանից այնքան մեծ շեղումներ ունի, որ ցանկացած ձևի արձագանքը ձեր հարցին կնշանակի, որ ես արդեն ընդունեցի ձեր բարձրաձայնած բովանդակությանը։ Հետևաբար, քանի որ ձեր բարձրաձայնած բովանդակությանը ճշգրտության ահավոր մեծ շեղում ունի, ես ձեր հարցին չեմ պատասխանի։ Իսկ Հայաստանի, մի րոպե, Հայաստանի Հանրապետության հերթական խորհրդարանական ընտրություններում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակի ձևավորման ընթացակարգը հրապարակված է և բոլոր հետագա ընթացակարգերի վերաբերյալ կտրվի լրացուցիչ տեղեկատվություն։ Ինչ վերաբերվում է մնացած հնարավոր բարեվարքության խնդիրներին, այդ մարտահրավերները և խնդիրների հետ առերեսվում ենք, առերեսվել ենք, կառերեսվենք և ինչպես երեկ ազգային ժողովում առիթ ունեցա ասելու, մենք բոլորս ինձնից սկսած հարկ ենք համարում, որ պետք է ունենանք սեփական սխալների առերեսվելու և դրանք ուղղելու, սխալների համար այնտեղ, որտեղ հնարավոր է ներողություն խնդրել, ներողություն խնդրելու, այնտեղ, որտեղ պետք է քաղաքական պատասխանատվություն կրել, կրելու և այդպես շարունակ։ Եվ ես ձեր հարցին պատասխանեցի։